Ինչպես ավելի վաղ տեղեկացրել ենք, հունիսի 13-ին մահացել է Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ դերասան Ռաֆայել Քոթանջյանը։ Ռաֆայել Քոթանջյանի կինն ամուսնումից 40 օր անց հուզիչ գրառում է կատարել։ Նա լուսանկար էր հրապարակել և գրել. 40-րդ օրն է, իսկ անցյալ տարի այս օրը ծնունդ էինք նշում։ Նշենք, որ Ռաֆայել Քոթանջյանի կինը տարիներ առաջ հարցազրույցներից մեկում հետևյալ կերպ է արտահայտվել ամուսնու մասին. Քոթանջյանն անթերի մարդ է, անասելի հիանալի ամուսին, ուշադիր հայր, աննկարագրելի հոյակա պապիկ, լավ սկեսրայր, ապրում է ուրիշ աշխարհում։ Հիշում եմ, Վարդավառը նստած էր տանը, եկան մի խումբ երեխաներ, խաղացինք ջրոցի հենց տան մեջ, ամբողջ տունը ջուր էր, իսկ Ռաֆայելը նստած հաղորդում էր նայում։ Մենք բղավում էինք, խաղում, ծիծաղում, ինչևէ, երեխաները գնացին, նա վեր կացավ և հարցրեց. Ինչ է կատարվել, ինչու է ամբողջ տունը ջուր։ Յուրօրինակ մարդ է, նրա նման երկրորդը պարզապես չկա, ասել էր վերջինիս կինը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։